Վիբետ Պոկերում 300% բոնուս նոր գրանցվածներին։ Վիբետ, խաղացեք հաճույքի համար։ Բարև ձեզ, առաջին դրատվականը շարունակում է իր աշխատանքը եւ երեկոյան տաղավարում կզրուցենք տիկնիկային թատրոնի տնօրեն Ռուբեն Բաբայանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բաբայան։ Ամենակնարկվող թեմաներից մեկը այս շաբաթվա հայ-ադրբեջանական հանրության ներկայացուցիչների հետ հանդիպումն էր, որին եւս դուք մասնակցում եք։ Խնդրեի ձեր մեկնաբանությունները հանդիպման վերաբերյալ, ով էր կազմակերպիչ, ով էր նախաձեռնող եւ առհասարակ նաեւ արձագանքին դրան հետեւած։ Սա առաջի հանդիպումը չէր, այդ ֆորմատով, ֆորմատ ես նկատեցնում եմ մասնակիցներին, այլ ուրեմն կարգավիճակը կազմակերպել էր Ռուսաստանի Դաշնության նախագահի հատուկ ներկայացուցիչ մշակութային հարցով Շվիտկոյ Միխայիլ, որը կազմակերպել էր և նախորդ հանդիպումները 2004, 2006, 2008 թվականին, երբ այցելում էին Երևան, Բաքու, Շուշի։ Եվս այս անգամ եղավ ուրեմն ինչքանով ես եմ տեղյակ առաջարկություն իր կողմից և ադրբեջանական և հայկական կողմին ուղարկել փոքրիկ պատվիրակություն, առանց որևէ հստակ օրակարգի պարզապես պատերազմից հետո առաջին անգամ փորձել նստել սեղանի շուրջ և շոշափել եզրերը, որոնց շուրջ հնարավոր է գոնե սկսել խոսակցություն։ Աշխատակազմը վարչապետի առաջարկեց, կոնկրետ առաջարկություն եմ ստացել արդեն կրթության գիտության մշակույթի նախարարությունից, և մի անգամից համաձայնվել եմ, որտեղ համարում եմ, որ երկխոսություն մերժելը թուլության ու խեղճության նշան է։ Երբ դու հրաժարվում ես երկխոսությունից, դա նշանակում է, որ կամ դու թույլ ես, կամ չունես համապատասխան փաստարկներ կամ ունակություններ արժանապատվորեն վարել, ուրեմն խոսակցությունը, և կա երկու տարբերակ, կամ խոսել, կամ կրակել։ Երրորդ տարբերակը չկա։ Երբ դու չես խոսում, իսկ դա մենք գիտենք նաև մեր պատմության ընթացքում, գալիս է կրակելու ժամանակը, կարելի է ընտրել և կրակելը, ես ընտրում եմ խոսելը։ Կրակելը մենք եւս ընտրեցինք, մենք տեսանք, որ այս կրակելի արդյունքում մենք չկարողացանք հաջողել, նշանակետին խփել։ Կրակելը կարծեմ եկավ նրանից հետո, երբ դադարեց խոսել։ Վերջ-վերջո ինչ-որ բան պետք է անել, գործողությունները պետք անել։ Գիտեք, հայրենասիրության մասին ամբողջ օրը խոսել առանց որևէ գործողությունների դիմելու, դա կներեք համեմատության համար, բայց նույնն է, ինչ իմպոտենտ ամբողջ օրը խոսի սեքսի մասին։ Ես կողմնակից եմ գործողությունների, մենք գնացինք այնտեղ մի փոքր խմբով, շատերի հետ առաջին անգամ ծանոթացա, ոչ թե որտեղ անծանոթ էինք, այլ ցենց գործնական միջավայրում, և անկեղծ ասած հիացած եմ այդ մարդկանցով։ Ադրբեջանի ես նկատում եմ, չէ, մեր կողմը, Ադրբեջանի կողմից պատվիրակությունը տարիքով քիչ ավելի մեծ էր, այնտեղ կային երկու հոգի, որոնք մասնակցել էին և նախորդ հանդիպումներին։ Ովքեր էին, ինչ մասնագիտության, որոնք ներկայացել էին։ Ուրեմն երեք համալսարանի ռեկտոր էին, մեկը իրենց երաժշտական համալսարանի, որը նույնն ինչ որ կոնսերվատորիան, մյուսը ուրեմն ճարտարապետության և շինարարության համալսարանի, մյուսը օտարլեզուների համալսարանի ռեկտորը և կինոգետ, կինոբեմադրիչ։ Տարիքը հաշվի առնելով, հանդիպումը սկսվեց այսպես ասած նոստալգիկ, կամ հատուկ էր փորձվում նոստալգիկ ունով տանել,
Te înci lavner, arăt jamanac nere, iar menk vorbe problemner ciuneng, mi-a sin aprumenk. Ievan, da gut se galit să naiv moderatorit, ha? Mihail Șutcoviț, e dramar, e să îndeh în ce strice a radiar cu ce vor tiști călni, e tagaium, e tenăman handipuner, ca zma kerpen, masnăchi snerelin în ierita sart, vor tăv bolur de pkerum, dar în cent terapia e nostalgic, nostalgia eu, e vieren ca aveli real, ca tesnen, e vai surva, era ca nu sună, e se aveli gorțnacan, o gâner care acearchen de pe apaga. Mine îndepăs ieritasartnere, cartunem aveli pragmatic călinen, e aveli, aveli constructiv. Merco omit cine ca ați reți ce, of cherein, de ghidem și atere, dar Armen Muradian ne, rector, mer, bășca ca n-am al sărani, Harutiun Hachatrana, kinomiuțean, kinematografiținere miuțean, նախագահ հատնի ռեժիսոր եւ Մարիանա Մխիթարյանը ռուսական Ստանիսլավ Կոնվան թատրոնի տնորենը։ Մենք միանգամից պայմանավորվեցինք, որ մենք քաղաքական թեմաներ չենք շոշափելու, որտեղ ոչ դրա լիազորություն ունենք եւ կարծում եմ ոչ էլ դրա գիտելիքների շրջանակն է, ուրեմն մեզ հասու ոչ էլ ունենք հնարավորություն որևէ բան այդ դաշտում որոշելու եւ փոխելու։ Այնպես որ հարցը միանգամից որոշեցինք, որ լինելու է միայն ուրեմն հումանիստական դաշտում։ Փորձենք այստեղ եզրեր գտնել, առավել ևս, որ մենք բոլորս ներկայացնում ենք հումանիստական մասնագիտությունները։ Իրենք էլ համաձայնվեցին, չնայած որ հակարգ չկար, բայց շոշափվում էին հարցեր, ինչպես պակասացնել ատելության աստիճան և ինչպես վերականգնել վստահությունը և հենց այդ ուղությունով համարում ենք, որ երևի ամենակարևորը, որ խոսակցությունը գնա այդ դաշտում հումանիստական։ Եղան բազմաթիվ առաջարկություններ, նաև ստեղծել միգուցե ապագայի համար ավելի պրոֆեսիոնալ հանդիպման խնգակներ, կարող են իրար հետ հանդիպել առողջապահության ոլորտի, էկոլոգիայի, մասմեդիայի, արվեստի, որտեղ նրանք ունենան ընդհանուր թեմաներ, և մեր աշխարհը բոլոր դեպքերում փոքր է, և պետք չի ամեն ինչ դիտարկել երկու երկրների հարաբերության ֆորմատով. Ինչքան ավելի լայն ենք նայում, այդքան ավելի լավ։ Խոսք գնաց նաև հետագա հանդիպումների մասին։ Եվ այստեղ մենք բարձրաձայնեցինք, երբ արդեն նախապատրաստական աշխատանքները կատարված էր, որ հարցերը հումանիստական դաշտում են։ Իսկ գերիները մտնում են հումանիստական հարցերի շրջանակ։ Դա։ Մենք բարձրացրեցինք գերիների հարց, զուտ այդ տեսակետից։ Եվ ասացինք, որ այդ հարցը ամենակարևորն է։ Ինչո՞ւս վստահություն լինի, դու պետք է առաջինը քայլ անես, դա պետք է լինի հենց Ադրբեջանի կողմից։ Ու պետք է ունենա արդյունք։ Հանդիպումը իրանկությունի սահմանափակվել պարզապես ինչ-որ կոչերով, դեկլարացիաներով։ Եվ եթե մենք ուզում ենք գոնե մի քիչ պակասացնել այդ ատելության աստիճանը և ինչ-որ չափով վերականգնել վստահությունը, ամենակարևոր և առաջին քայլը դա գերիների վերադարձն է։ Հակառակ դեպքում մենք բոլորս, ես նկատում եմ մեր պատվիրակության անդամները, համարում ենք, որ նման հանդիպումները առաջիկայում կազմակերպել անիմաստ է։ Այս հանդիպումը պետք է ունենա իր արդյունքը։ Շոշափել է արդյունքը։ Այո։ Ընդ որում դա ասվեց եւ ուրեմն հատուկ ներկայացին, եթե դուք ձեր վրա վերցրել եք այդ միսիան կազմակերպել նման հանդիպում, ուրեմն պետք է կարողանաք նաեւ միջևերջ տանել այդ հանդիպման ֆորմատը, ես նկատում ունեմ մարդասիրական եւ հասցնել ձեր անմիջական ղեկավարին։ Կարծեմ շատ կարևոր էր, որ մենք խոսում էինք Ադրբեջանի ներկայացիչների հետ և իրենց էլ ասցինք, որ եթե ձեզ ընտրել է ձեր ղեկավարությունը, ուրեմն նա հաշվի է նստում ձեր հետ և եթե դուք կիսում եք
մեր մոտեցումը հումանիտար արժեքները հումանիտար արժեքների վերաբերյալ եւ որ այդ հարցը շատ կարեւոր է եւ առաջնային է եւ առանց այս հարցը լուծելու որևէ քայլ առաջանել հնարավոր չէ հասցրեք դա ձեր հանրության եւ ձեր ղեկավարության իրենք էլ ասին որ այո մենք հասկանում ենք որ դա շատ կարեւոր հարց է եւ նույնիսկ խոստանում ենք որ բոլոր գերիները կվերադառնան Եվ մենք կհասցնենք անպայման այս ձեր տեսակետը եւ իրենք կատարեցին իրենց խոստումը։ Որտեւ մենք նայել ենք Ադրբեջանի մամուլի արձագանք եւ տված հարցազրույցները, այդ մասը ուրեմն իրենք ամբողջովին փոխանցել են։ Ես այնքան միամիտ չեմ, որ կարծեմ, որ մեր այս միջեից շատ բան է կախված, ոչ էլ որ միանգամից Care te gândești că șarjuvi, băieți, Schopenhauer a spus, ara în ce ori petrecea nes, e tot linii în ce ori că linii. Mer parta vor ucuner, ait, hai tara ucuna nel, e stanal, a cara comit, de la lea catar, în calum. Vorte, ait, da, știm, vor de meg barta trițin, că ait harți, e vas, sunt vor sa, mer hamar ca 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 în harce. Մենք չենք ուզում քննարկել ով երբ է գերի ընկել ինչ պատճառներով եւ այլն գերին մարդ է որ ունի երեխաներ ծնողներ քուր եղբայրներ բարեկամներ եւ իր այնտեղ գտնվելը միանգամից ուրեմն տարածվում է բոլոր վրա Արմեն Մուրադյանը եւս արեց մի առաջարկություն նույն դաշտից այցելել գերիներին բժիշկներով եթե կա պրոբլեմ որ հայ բժիշկը չգնա, դա կարող է կազմակերպել դա, այսպես ասած, եւ երրորդ կողմի միջազգային ճանաչում ունեցող բժշկական կոնսուլումի կողմով այդտեղ էլ մերժում չստացանք, բայց կարծում եմ, սա իրենց համար մի քիչ մտածելու տեղ է տալիս, որտեղ գուցե կապված է որոշակի քաղաքական խնդիրների հետ, բայց ոչ պատասխանել հնարավոր չի, քանի հարցը գտնվում է այդ մարդասիրական դաշտում։ Իրենց կողմից եւս եղավ իրենք բարձրաձայնեցին մի հարց, որ իրենց շատ էր անհանգստացնում, դա ականապատված դաշտերի հարցն էր, իրենք ասում են, որ այս մի տարվա ընթացքում մոտ 200 զոհ վիրավոր են ունեցել, եւ դա արդյունքն է նրա, որ իրենք չունեն ճշգրիտ քարտեզներ։ Մենք ասենք, որ մենք հասկանում ենք, որ դա ողբերգություն է իսկապես, երբ որ պատերազմից հետո մարդիկ են մահանում, բայց կարծում ենք, որ այդտեղ չկա դիտավորություն, դա ավելի շատ տեխնիկական հարց է, որտեվ երևի թե հանձնվում են այն քարտեզները, որոնք կան եւ նրանք ոչ միշտ եղել են որակյալ։ Ամենայն դեպս, անձամբ ես գիտեմ, որ դա այդպես է եղել։ Իհարկե, այդ պատասխանը չտրվեց, բայց ասենք, որ դա Մենք եւս այդ հարցը կբարձրաձայնենք Հայաստանում, որպես ադրբեջանական հանրության հուզող ամենակարևոր հարցերից մեկը։ Մոտարապես այսպես, մոտարապես 2-2.5 ժամ, տեված 2 օրվա ընթացքում մեր հանդիպումները, եւ ելի ուզում եմ արձանագրել, կարծում եմ քայլ առ քայլ կարելի է գնալ առաջ, եթե լինի արդյունք։ Եթե չլինի արդյունք, խոսել նման հանդիպումների նպատակահարմարության մասին, կարծում եմ ավելորդ է։ Այսինքն ամեն ինչ կախված է, թե գերիների վերադարձ կլինի, թե չլինի, եւ դրանից հետո որոշում կկայացվի նպատակահարմարը մասնակցել այս ձևաչափի։ Այո, կարծում եմ դրանից հետո կորոշվի արդեն ինչ ֆորմատով, անձամբ ես կարծում եմ, որ իհարկե պետք է ավելի երիտասարդ մարդիկ մասնակցեն։ Իմ համար սա միանշանակ է, որտև այն փորձը մի քիչ վերականգնել նոստալգիկ հիշողություններ, ինչքան լավ էր մեր կյանքը ուրեմն առաջ եւ ինչու փչացրեցիք դա, կարծում եմ այդքան էլ չի համապատասխանում իրականությանը։ Եվ իրավիճակին։ Այո, մի քանի անգամ իրենց կողմից հնչեցվեց, որ պատերազմը ավարտված է եւ արդեն եկեք մոռանանք ամեն ինչի մասին եւ այստեղ Մեր պատվիրակության անդամները եւս կարծում շատ ճիշտ պատասխանեցին, որ պատերազմը իրականում չի ավարտվում պարտությունով կամ հաղթանակով եւ մենք դա մեր փորձի վրա լավ գիտենք։ Պատերազմը ավարտվում է այն ժամանակ, երբ վերանում է ատելությունը
երբ որ գալիս են համատեղ արդար որոշումներին, երբ որ չի համարվում, որ պատերազմով հնարավոր է լուծել այն կոնֆլիկտը, որը կար, որտեղ կոնֆլիկտի արմատները, հակասությունների արմատները շատ ավելի խորն են, եւ չփորձել դրանք լուծել, դա նշանակում է պարզապես ստեղծել եւ նախապատրաստել հող ապագա պատերազմների համար։ Չգիտեմ ինչքանով այս մեր տեսակետը ընդունվեց, բայց մենք համենայն դեպս պնդեցինք, որ իրականում հաղթանակով ու պարտությունով ռազմական գործողությունների դադարումով իրական պատերազմը, որը կա, չի ավարտվում։ Այսօր ուզում եմ բերել մեր խմբի անդամ Մարիանա Մխիթարյանի մի հրաշալի, կարծում եմ, մետաֆոր, երբ իրենք խոսում էին այդ ականապատված դաշտերի մասին, ինքը ասաց, որ ականներ մեր հարաբերություններում ընդհանրապես շատ են, ոչ միայն դաշտերում, այլ նաև մեր հարաբերություններում, իսկ ականները հեռացնում են շատ ուշադիր, զգույշ և հստակ խնդիր ունենալով այդ ականները վերացնել, այլ ոչ թե հին ականների փոխարեն տեղադրել նոր ականներ։ Իսկ դուք սպասում եք այս ռեակցիային հանրության կողմից։ Ես այո, ես սովոր եմ, գուցե խմբի մյուս անդամների համար դա մի քիչ նորություն էր, ես այնից ավելի շատ էի սպասում։ Ես գիտեմ մի բան, որ իմ համար և մեր խմբի մնացած անդամների համար ամենակարևորը գերիների հարցն է, մարդկային կյանք։ Իսկ դա այդքան կարևոր հարց է, որ մնացած բոլորը ինչ կասեն, ով ինչ մեղադրանք կներկայացնի, ինչ վիրավորանք և այլն, այնքան երկրորդական է։ Եթե հաջողվի վերադարձնել, ընդ որում ես հասկանում եմ, որ բոլոր աճաններն են աշխատում այնտեղ, դիվանագիտական, միջազգային կառույցներ, պետական և այլն, այնպես որ չեմ ուզում ես վերապահել շատ մեծ դեր, բայց եթե մեր նույնիսկ այդ մի փոքրիկ լուման, մեկ տոկոսը կամ 10% օգնի այդ հարցին, ես կնեմ երջանիկ և համարում եմ, որ մենք բոլորս ենք համաձայն, որ սա համար մեկ հարցն է, եկեք փորձենք ամեն մեկս իր ուժերի չափով, իր հնարավորությունների չափով դա օգտագործի։ Չի կարելի մարդկային հարցերը թողնել միայն ու միայն պետական կառույցներին, հակառակ դեպքում դու քեզ զրկում ես այդ իրավունքից մարդ կոչվելու, եթե դու ասում ես, սա ինձ հետաքրող հարց չի կամ սա իմ գործը չի, ես այստեղ ոչ մի բան չեմ կարող անել։ Ես կարծում եմ, մարդ ամենաուժեղ էակն է աշխարհում և նա ամեն ինչ կարող է անել, նա պետք է պարզապես հավատա իր ուժերին։ Եվ ցանկություն ունենա։ Շնորհակալություն պարոն Բաբայան հարցազրույցի համար, հիշեցնեմ, որ երեկոյան տաղավարում զրուցում էինք տիկնիկային թատրոնի տնօրեն Ռուբեն Բաբայանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել Առաջին լրատվականի եթերում։